Հարգելի գործընկերներ, իրականում կան մի շարք հրատապ հարցեր, որոնք մենք օրակարգում չենք ներառում և չենք քննարկում, բայց կարծում եմ այս մասով մենք մտածելու առիթ ունենք։ Իհարկե օրակարգի հարցերը պակաս կարևոր չեն, բայց կան էլի հրատապություն պահանջող հարցեր, որոնց կարծում եմ առանձնահատուկ պիտի անդրադառնալ, դրա համար ես մի քիչ օրակարգից կշեղվեմ ու կխոսեմ շատ կարևոր մի թեմայի մասին, որը վերաբերում է շների ստերջացմանը և այն մրցույթին, որը հայտարարվել էր քաղաքապետարանի կողմից։ Որ խնդրեմ է.Հարությունյան, պարոն Պալերեն, ըստ կանոնակարգի։ Չէ, ես վարման իրավունքով կարող եմ խոսել ցանկացած թեմայի մասին, պարոն Սամսոնյան, խնդրում եմ ինձ այդ հնարավորությունը ընձեռել։ Քանի որ միացյալ ընձեռեց։ Չէ, ես օրենքից դուրս որևէ բան չեմ անում, ես խմբակցության ղեկավար եմ և վարման կարգով կարող եմ ելույթ ունենալ։ 2023 թվականի նոյեմբերին Գյումրու համայնքապետարանը թափառող շների ստերջացման ծառայության համար մրցույթ էր կազմակերպել և այդ մրցույթում հաղթել է գումնի ՍՊ-ն, ով ըստ էության ամենացածր գինն էր առաջարկել, 21,400 դրամի մասին է մոտավոր խոսքը, չնայած նրան, որ շատ ընկերություններ, ովքեր այդ ծառայությամբ են զբաղվում, պնդում են, որ նման գնով հնարավոր չէ որակյալ ծառայություն իրականացնել։ Հատկանշական է, որ այս ընկերությունը հիմնադրվել է մրցույթի վերջնաժամկետից ընդամենը օրեր առաջ։ Ես ակամայից հիշեցի մի քանի $100,000 արևային պանելներ գնելու գործը, երբ ձեր Բալասանյան դաշինքի շրջապատին շատ մոտ գտնվող անձանց կողմից ֆեյք ընկերություններ էին ստեղծվել և դրանք բավականին մեծ գումարով քաղաքապետարանի հետ պայմանագրեր էին կնքել։ Եվ կարծում եմ գալա հեռուստաընկերության ռեպորտաժը բոլոր տեք դիտել և հիշում եք, որտև այդ ռեպորտաժում բավականին հանգամանալից խոսվում էր այդ գործարքների, պայմանագրերի և շահող ընկերությունների մասին։ Նախորդ տարի արևային ֆոտովոլտային կայանի կառուցման ծրագրի հետ կապված, որի արժեքը 1,450,000,000 դրամ էր, մեր խմբակցության ջանքերով այս նախագիծը հանվել է, որովհետև այդտեղ մենք ևս կոռուպցիոն ռիսկ ենք տեսել, էլի կասկածներ ունեինք հնարավոր տենդերների և փոխկապակցված անձանց կողմից հիմնված ընկերությունների շահելու մասով։ Ըստ էության ձեզ մոտ ոչինչ չի փոխվել, դուք շարունակում եք նույն ձեռագրով առաջ շարժվել և սա համայնքի միջոցները վատնելու լավագույն օրինակն է։ Թվում է, թե մի կողմից փորձում եք շների ստերջացման հարցը լուծել, մրցույթ եք հայտարում, բայց շահում են մարդիկ, ովքեր ուղղակիորեն փոխկապակցված են ձեզ հետ, ձեր կուսակցության հետ և իրենք ընդամենը փող են լվանում։ Լավ է, որ քրեական գործ կա, ես իհարկե հարգում եմ գործով անցնող բոլոր մարդկանց անմեղության կանխավարկած է և ձերծ կմնամ որևէ մեկնաբանություն անելուց, կարծում եմ, որ քրեական գործի շրջանակներում բոլոր հանգամանքները կպարծվեն, բայց այնինչ փաստ է, դրա մասին ուզում եմ խոսել, թե որքանով է գումնի ՍՊ-ն կապակցված Բալասանյան դաշինքի հետ։ Ընկերության հիմնադիրը Հարություն Վիրաբյանն է, Հարություն Վիրաբյանի ավագ որդին Սեդրակ Վիրաբյանը կապ ունի ձեզ հետ, այն պարզ պատճառով, որ 2016 թվականին Գյումրեցու ոգի կուսակցության ցուցակով նա եղել է ավագանու անդամ, հետո արդեն Գյումրեցու ոգի կուսակցությունը արդեն վերանվանվել է կամ վերաձևակերպվել է Բալասանյան դաշինք սոցիալական կուսակցության։ Եվս մեկ ուշագրավ հանգամանք, այս մրցույթը դեռ չավարտված, ծառայությունները դեռ լիարժեք չիրականացված, եւս մեկ մրցույթ է հայտարարում համայնքապետարանը, իհարկե այդ մրցույթին եւս մասնակցում է գումնի ՍՊ-ն, բայց դեռ պայմանագիրը կնքված չէ իմ տեղեկություններով, այսինքն չգիտեմ, կշարունակեք տվյալ ընկերության հետ աշխատել թե չէ, այժմ ընկերության հայտը գնահատման փուլում է։ Ես այնուամենայնիվ կառաջարկեի, որպեսզի այս մասով մենք մտածենք, պայմանագրում կետ կա, որտեղ ասվում է, որ եթե տվյալ ընկերություն իր ծառայությունները պատշաճ չի մատուցում, ապա համայնքապետարանը կարող է խզել պայմանագիրը և նույնիսկ ետ պահանջել այն գումարը, որը նախապես արդեն տրվել է տվյալ ընկերությանը։ Նաև ինձ մտահոգում է այն հանգամանքը, որ քաղաքապետարանը շատ ակնհայտ կերպով տվյալ ընկերությանը պաշտպանող տեսանյութեր հրապարակել, այ այդտեղ ձեր շահագրգռվածությունը շատ ավելի ակնառու է դառնում,
Հա, շատ լավ է, կազմակերպությունը եկել է, շահել է, ծառայությունները վատ է մատուցել։ Ավարտում եմ։ Վատ է մատուցել ծառայությունները, և դուք որպես պատվիրատու կողմ պիտի ամենաշատը շահագրգիռ լինեիք, որպեսի տվյալ կազմակերպությանը ստիպեիք, որպեսի իրենք իրենց ծառայությունները որակյալ կառուցեն, բայց դուք դրան հակառակ պաշտպանում եք տվյալ ընկերությանը։ Ես այնուամենայնիվ խնդրում եմ, որպեսի բոլորս, այդ թվում նաև Գյումրիի բնակիչները, այս մասով այսպես հետևողական լինեն, որպեսի մենք կարողանանք առաջին հերթին համայնքի բյուջեի միջոցները չվատնել ու մտածել այդ միջոցները արդյունավետ և նպատակային ծախսելու ուղղությամբ։ Շնորհակալություն։